Վերջին 2 տարվա ընթացքում Տավուշի մարզում ներդրված քննական էսսեների վերլուծություններից հետո, հաշվի առնելով նաև ուսուցիչների մտահոգությունները և մասնագետների վերլուծությունները, ես սկսեցի ուսումնասիրել միջազգային փորձը։ Պետք է հաշվի առնել, որ էսսեն պետք է դիտարկել ոչ որպես մեկ առանձին արդյունք, այլ որպես ընդհանուր մտածողության և գրավոր խոսքի ցուցիչ։ Եվ հենց այս համատեքստում էլ հետաքրքիր էր ուսումնասիրել միջազգային հաջողված փորձը։ Մասնավորապես ֆրանսիական կրթական համակարգում էսսեն ներդրվում է դեռ միջին դպրոցում, սակայն քննական ձևաչափ է դառնում միայն լիցեյում, որպես բակալավրիատի հիմնական բաղադրիչ։ Աշակերտներին այստեղ տրվում է ընտրության հնարավորություն՝ տեքստի մեկնաբանություն կամ գրական թեզ, և ամեն աշակերտ ինքն է ընտրում, թե որ տարբերակն է նախընտրում որպես քննական ձևաչափ։